տեղեկացնեմ բոլոր պատգամավորներին, որ բոլոր այն պատգամավորները, որոնք ցուցում ունեն մեկուսանալու, մեկուսացած են, բոլոր այն պատգամավորները, որոնք ցուցում ունեն ինքնամեկուսանալու, ինքնամեկուսացած են, եւ այն պատգամավորները, ովքեր նախկինում, օրինակ Տիկին Պողոսյանը, եղել են կորոնավիրուսով հիվանդ, կոնկրետ Տիկին Պողոսյանի դեպքում 16 օր է արդեն լրացել եւ բացասական տեստի պատասխաններով կազդուրված է, փաստ է, ինչի արդիվ բոլորիս էլ շնորհավորում եմ։